Թանգարանները հիմնականում հաստատվում են կառավարության որոշման հիման վրա։ Այցելություն թանգարաններ Էջի շրջանակում սովորաբար անդրադառնում ենք միայն մեկ ցուցանմուշի պատմության, նպատակ ունենալով հետաքրքրություն առաջացնել հեռուստադիտողի մոտ։ Այսօր այցելելու ենք մի վայր, որն ամենևին էլ թանգարան չէ, բայց այստեղ կա թանգարանային մեկ ցուցանմուշ, և ուրեմն որևէ կերպ չենք հիասթափեցնի այս Էջին սպասող հեռուստադիտողի ակնկալիքները։ Մենք հիմա գտնվում ենք հյուրանոցում։ Այո, այո, հենց այստեղ է գտնվում մեր թանգարանային ցուցանմուշը։ Կանադահայ քանդակագործ և նկարիչ Արտո Չակմակչյանի բազմաթիվ կոմիտասներից մեկն է այստեղ։ Արվեստագետի համար այս կոմիտասն առանձնահատուկ է։ Ինչով? Այս կոմիտասը, որը ես 1965 թվին եմ պատրաստել, դա ներկայացնում է կոմիտաս եղերն։ Եվ եթե լավ նայենք, նրա աչքերը, բացված աչքերը, որը նայում է ամբողջ հայ ժողովրդին, և իր բերանի բացվածքը ցայն է, երկ է դալիս, որը հազվագյուտ է, որ արձանների մեջ դուք լսեք ցայն երաժշտություն։ Հենց կոմիտասներից մեկն էր, որ արվեստագետի կյանքում ունեցավ այդքան կարևոր նշանակություն, և նա գնաց հայրենիքից։ Եգիպտոսում ծնված Արտո Չակմակչյանը, որ 1948 թվականին տեղափոխվեց Խորհրդային Հայաստան, 1975 թվականին տեղափոխվեց Կանադա, Մոնրեալ։ Ես 5 օր տիշերտ ծերեկ աշխատելով պատրաստեցի կոմիտասի 3 մետրանոց արձանը, Կոմիտասի սկիզբը ձևեցի, և 3-4 օր անցել, այլևս չկարա դարձանա, կանգիպեն եկել, վերցրել և շպրտել էր իմ արվեստանոցից, բայց իմ աչքերը չէին կարող տեսնել այդ կոտրտված Կոմիտասը, կետին շպրտված, ես ինքս տրակտոր բերել եմ, կետին հավասարեցրել եմ, որ ես կարողանամ հանգիստ քնել։ 2010 թվականի հունվարի 28-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի տանը բացվեց քանդակագործի ցուցահանդեսը։ Այստեղ ցուցադրվեցին վարպետի քանդակները, ինչպես նաև խորհրդային շրջանի բացառիկ գծանկարների շարքը, որոնք ցուցադրվեցին առաջին անգամ։ Ցուցահանդեսի պաստառին նրա քայլող մարդը քանդակն էր։ 2007 թվականին որոշվեց Հյուսիսային պողոտայում տեղադրել այս քանդակը։ Արվեստագետը վաղուց էլ չի խոսում այս մասին։ Իսկ ես ափսոսանքով եմ նայում, որ Խորհրդային Հայաստանը խելացի չգտնվեց, և մենք այսօր չունենք Չակմակչյանի կոմիտասին։ Եվ այնուամենայնիվ հույս եմ հայտնում, որ գոնե անկախ հայրենիքս չի կրկնի այս սխալը, և քայլող մարդը կանգ կառնի Հայաստանում։